Մեծ նշանակություն ունեցող, ըստ մեզ բոլորիս, միջոցառում է, որը ուղղված է հետ կորոնավիրուսյան արդեն ժամանակահատվածում նոր մրցունակ տարածաշրջանային միասնական արդյունքի ձևավորմամբ, առավել մրցունակ այս նոր վերաձևավորվող համաշխարհային շուկայում մեր դիրքը ամրապնդելու, նոր դիրքեր գրավելու, ընդլայնվելու և ավել մրցունակ հանդես գալու այս գործընթացին։ Կորոնավիրուսից հետո, երբ իրականում աշխարհը, համաշխարհային շուկան նոր է վերաձևավորվում է, և բոլոր երկրները, զբոսաշրջությունը կարևորող բոլոր երկրները ձգտելու են ամեն ինչ անեն այս նոր վերաձևավորվող շուկան դեպի իրենց գրավեն։ Եվ այս միջոցառումը համոզված ենք, որ նպաստելու է հայ-իրանական համագործակցությամբ տարածաշրջանային մեծ այսպես միջոցառում ունենալով, այսպես նոր զբոսաշրջային արդյունք ունենալով դեպի մեզ գրավելու։ Եվ մենք անպայման հաջողելու ենք։ Սա նաև կարևոր նշանակություն է ունենալու զբոսաշրջությունը Երևանից դեպի մարզեր ապակենտրոնացման գործընթացին, Սյունիքի մարզում իր հզոր զբոսաշրջային ներուժով, պատմամշակութային ժառանգությամբ զբոսաշրջությունն առավել ակտիվացնելու հնարավորությունն է լինելու և մեր տեղացի զբոսաշրջիկների և օտարերկրյա զբոսաշրջիկների համար տեղում տեսնել, ճաշակել, շփվել հայ-իրանական մշակույթի հետ, մշակութային ընդհանրությունները տեսնելու և նաև առանձնահատկությունները տեսնելու։ Այս պարատոնը իսկապես շատ կարևոր հենց պարատոն է հենց զբոսաշրջան ոլորտի համար, և զբոսաշրջան կոմիտեն այս տարի 5-րդ պարատոն թեաջակցում է, և մի հատ հենց այս իրանահայ խոհանոցի կապված, որ վստահ եմ շատ հաջող կլինի։ Մենք ունենք մեր հարևան երկրների, իհարկե Պարսկաստանը մեր միատ թիրախային շուկաներից, մենք այս պահին Պարսկաստանից բավականի զբոսաշրջիկ ունենք, մանավանդ թե իրանց AD ժամանակ մարտին, թե ամռան, թե եւ ձմռան։ Այսինքն մենք միշտ աշխատում ենք նոր պրոդուկտներ ստեղծել, և պարատոնների կապված նույն ձևի հետաքրքիր ծրագրեր կազմենք, որ մեր հարևան երկրներից մենք կարողանանք միշտ շարունակ բերենք զբոսաշրջիկներ։ Մեր թիրախային շուկաները դե հենց միատ Պարսկաստանը, ունենք հենց Վրաստանից բավականի զբոսաշրջիկ գալիս են, նույնպես Ռուսաստանից էլ։